Առողջ հասարակության հիմքում սերունդների ճիշտ երկխոսությունն է, հավաքների հարուստ փորձի ու երիտասարդների անսպառ երանդի համադրումը։ Վանաձորցին միշտ էլ իր չինարար պապերի ու հայրերի գործի շարունակողը, արժեքների կրողն ու փոխանցողն է եղել։ Յուրաքանչյուր քաղաքը զոր է երիտասարդությամբ, բայց յուրաքանչյուր երիտասարդություն չի կարող ուժեղ լինել առանց ամուր հիմքերի։ Իսկ ամուր հիմք հանդիսանում է հենց ավակ սերունդը, որի հիմքի, որի գիտելիքի, որի փորձի վրա կառուցվում է ամուր ուժեղ, կայուն և արդեն փորձառու երիտասարդություն։ Ապրել, արարել կանաչ ու ծաղկուն, քաղաք իրովականում ու չսիրել այն գրեթե անհնար է, սակայն ծնվել ու մեծանալ արհավիրք տեսած մութ ու ցուրտ Վանաձորում ու սիրել քաղաքի քանդված շենքերն ու անգույն փողոցները ուղղակի հայրենասիրություն է։ Արման Սարգսյանը ծնվել է Վանաձորում, շինարարի ընտանիքում, ավարտել է Վանաձորի մանկավարժական ինստիտուտի պատմության բաժինը, ստացել մագիստրոսի աստիճան։ 2008-2009 թվականներին աշխատել է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության ԴԲԹ մասնաճյուղում որպես ճարտարագետ, ապա համակարգչային բաժնի պետի տեղակալ։ Կրտսեր եղբոր հետ նույն օրը զորակոչվելով հայկական բանակ, մեծ պատասխանատվությամբ ու նվիրումով ծառայել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերում։ 2012-2013 թվականներին աշխատել է Արգիշտի 1 սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունում։ 2013 թվականին մարզպետի որոշմամբ նշանակվել է մարզպետի օգնական։ 2014 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի կողմից պարգևատրվել է պատվոգրով հասարակական քաղաքական ակտիվ գործունեության համար։ 2014 թվականից ղեկավարում է Հանրապետական կուսակցության Լոռումարզի երիտասարդական կազմակերպությունը։ Արման Սարգսյանը, լինելով իր ղեկավարած թիմի անդամ, Վանաձորի զարգացման հեռանկարը տեսնում է երիտասարդների ու ավակների համախմբված աշխատանքի մեջ։ Առանց թիմի անհատը կարող է անել լավ գործ, բայց չի կարող փոխել ոչինչ։ Արման Սարգսյանը բազում անելիքներ ու նպատակներ ունի, հոգում պահած ու փայփայած հույսեր ու երազանքներ կապված իր հայրենի քաղաքի հետ, ու դրանցից ամենանվիրականները կապված են որդու հետ, ով պիտի մեծանա ու ապրի այն Վանաձորում, որը պիտի շնացնեն այսօրվա երիտասարդները, իրենց ու ապագա սերունդների համար վերականգնելով Վանաձորի երբեմնի սիրո ու կանաչ քաղաքի համբավը։ Առանց երիտասարդների ազգը չի կարող գոյատևել, այ Գարեգին Նժդեհ մի լավ խոսք ունի, եթե ասում է, եթե ցանկանում ես տեսնել այդ մակարդակ կազմել մի ազգի վերաբերյալ, նայր այդ ազգի երիտասարդությանն, այդ նրանք այդ ազգի ապագան են, և ես համոզված եմ, որ այդ խոսքերը իրականություն են, քանի որ երիտասարդությունն է, որ հիմք է հանդիսանում ազգի կայացմանը, շարունակությունն է այդ ազգի, և Վանաձորը ևս առանց երիտասարդության չեմ պատկերացնում, քանի որ մենք ունենք կայուն զարգացած ու կայացած արդեն երիտասարդություն, որը օր-օրի էլ ավելի է զարգանում ու իր ներգրավվածությունն ունենում արդեն քաղաքի թե կառավարման, թե հասարակական կյանքում։ Վանաձորի կայուն ապագայի գրավական այսօրվա երիտասարդության ուժն է, այն ուժը, որը վերածնվել է փլատակներից, սնվել քաղաքի նկատմամբ սիրով ու դարձել հավատ։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սա պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։